Քրիստոս ծնավ եւ հայտնվեցավ։ Օրհնյալ այդ ավետիս, օրհնյալ Քրիստոսի ծնունդը հայտնությունը Փառք Տիրոջը եղբայրներ քուրեր ջան։ Իրապես մեծ օրհնություն ու ողորմություն այսօր իմ եւ քեզ համար Փառք Աստու, որ Աստված ողորմություն արավ սիրելիներ, այսքան դժվարություններից հետո, այսքան իրավիճակներից հետո եւս մեկ անգամ ամեն մեկս հնարավորություն ունեցանք, որ իրապես այս օրը նշենք սիրելիներ։ Ես չգիտեմ ով ինչպես, բայց ես այդպես մտածել ու փափագել եմ։ Ինչպես Տեր Հիսուսն ասում էր, փափագելով փափագեցա, որ ես ընտրիքը ձեզի հետ անեմ, Փառք Աստու։ Այսօր Սատանան սիրելիներ, հակառակորդ այդ խավար ուժերը աշխատում են ցանկացած քրիստոնյական, ես չգիտեմ, ես այդպես եմ հասկանում, տոները վերացնեն, հաղորդակցությունները վերացնեն, բայց Փառք Տիրոջը, որ Տերը հաղթել է մահին աշխարհին, ամեն բանին հաղթել է խավարի իշխանությանը եւ այդ հաղթությունը տվել է մեզ ամեն մեկիս, Փառք Աստու։ Սիրելիներ, ես ուզում եմ Տիրոջ շնորհքով ողորմությամբ շատ երկար չեմ խոսելու, ուղղակի մի երկու համար պետք է ընդերցեմ, եղբայրները ընթացքում կխոսեն։ Գիտեք, դեռ դարեր առաջ, սիրելիներ, Մարգարեն մարգարեացավ Եսայան, հիշեցնում է, որ մեզ համար մի մանուկ ծնվեցավ, մեզ մի որդի տրվեցավ, եւ իշխանությունը կլինի նրա ուսերի վրա, եւ նրա անունը կկոչվի Սքանչելի Խորհրդական, Հզոր Աստված, Հավիտենության Հայր, Խաղաղության Իշխան, Փառք Տիրոջը։ Եվ այդպես էլ եղավ, օրհնյալ Աստվածը սիրելիներ, երկինք ու երկիրը կանցնի, բայց Տիրոջ խոսքի նշանագիրը չի անցնելու։ Եվ Աստված իր խոստումը կատարեց, երբ որ ժամանակի լռումը եկավ, սիրելիներ, կնոջից ծնվածը եկավ, մտավ օրենքի տակ, որպեսզի օրենքի տակ եղող ժողովուրդը փրկի, Փառք Աստու, եւ ասում է, խավարում գնացող ժողովուրդը լույս տեսավ, մահվան ստվերումը բնակողների վրա լույսը ծագեց, Փառք Աստու։ Մենք կարդում ենք նորից, եղբայրներ քուրեր ջան, Հովհաննես ավետարանիչը գրում է իր թղթերի մեջ, առաջի գլխում հետևյալ խոսքերն ասում, ուզում եմ այդ տեղերն եք արդամ, եղբայրներ քուրեր ջան, Հովհաննես ավետարանի առաջի գլխում Տեր Հիսուսի մասին վկայում է, սկզբում էր բանը սիրելներ, եւ ասում է, ամեն բան նրանով եղավ, առանց նրա բան մը չեղավ, եւ կյանքը մարդկանց լույսն էր, եւ լույսը խավարումը լույս է տալիս։ Այսօր շատ մարդիկ կյանք են ուզում, եղբայրներ քուրեր ջան, սիրելի Աստու ժողովուրդ, բայց չեն հասկանում, որ կյանքը Քրիստոսն է, առանց Քրիստոսի կյանք չկա, առանց Քրիստոսի ոչինչ չկա, առանց Քրիստոսի անգամ այդպիսի երկել ունենք, չի ծակի արևը, առանց Քրիստոսի ոչ մի բան չկա։ Ես ուղղակի կոչ եմ անում, հորդորում, խնդրում, եղբայրներ քուրեր ջան, որ ամեն մեկս կարողանանք այդ լույսին գանք, այն մարդիկ, ովքեր որ դեռ իրանց առջև, իրանց սրտերի մեջ չի ծակել այդ արդարության արեգակ, այդ լույսը դեռ չի հայտնվել, հնարավորություն ունի, այսօր մեծ հնարավորություն ա, այսօր մեծ շանս ա իմ եւ քեզ համար, որ ամեն մեկս կարողանանք գանք այդ լույսին, դիմենք այդ լույսին, խնդրենք Հիսուսին, որ գա, ասենք, Տեր, արի մեր մեջ, ուզում եմ Տեր, արի հիմնահատակ, փոխի իմ ներքնաշխարը, իմ խավար սրտերը, ես չգիտեմ, սա չի խոսում սիրելիներ մեր կարողությունների մասին, սա խոսում է մեղքի մահվան ստվերից, խավարի գործերից։ Հիսուսը եկել է քանդի Սատանայի ծրագրերը, Հիսուսը եկել է, որ խավարից մարդկանց դեպի լույսը բերի, մեղքի մահից ազատագրի, հավիտենական կյանքը պարգևի, նայա լույսը, նայա ճշմարտությունը, սկզբում էր բան, այո, Հիսուս Քրիստոսն, ամեն բան նրանով եղավ, առանց նրա բան մը չեղավ։ Եղբայրս ու քույրս, եթե ուզում ես, ես էլ քեզ հետ միասին հասնենք այդ հավիտենական հանգիստը, որ պատրաստել է Տերը իրան սիրողների համար, մենք հնարավորություն ունենք դիմելու Հիսուսին, Հիսուսի ոտքերն ընկնելու։ գիտեք, շատ բաներ կա, մարդիկ ուզում են Թոմասի պես շոշափելով վայելեն, բայց հավատքը չերևցած բաների հաստատությունն ա, երևցած բաների ապացույցը, եղբայրներ քուրեր ջան, դու մի այսօր նայ, բայց ինչու այսպես, ինչու այնպես, ուզում ես շոշափես, որ տեսնես Թովմասի պես մի գուցե ձեռը կոխես կողը, դա այդպես չի լինի, թեպետ Տերը կամենա կլինի ինչ որ ուզենա, Փառք Աստու, բայց ուզում ա ես եւ դու հավատքով դառնանք Տիրոջը, խնդրենք, կանչենք, աղաղակենք, որ Սուրբ Հոգին գա մեր յուրաքանչյուրի կյանքի մեջ եւ հիմնահատակ փոխի, ինչ որ աղբ ու կեղտեր կա, այն չերևցած ծածուկ աղբ ու կեղտերը, որ իմ եւ քո կյանքի մեջ կա,
որ ինչպես Մարգարեն ասում է, իմ ժողովուրդը շուրթունքներով ինձ պաշտում է, բայց սրտանց ինձանից հեռու է, Աստված այդ ծածուկ սրտերը տեսնում է, որ չի երևում, ես չեմ տեսնում քո սիրտը, դու իմ սիրտը, բայց Աստված տեսնում է այդ խավար ծածուկ բաները, ուզում է հիմնատակ փոխի եղբայրս ու քույրս, թող Տեր օգնի, ամեն մեկը զգանք այդ լույսին, բերեք եւս մեկ անգամ բարձրանանք ոտքի, ես ուղղակի խնդրում եմ սիրելիներ, այս հողերը պատրաստվում են այսօր ամեն մի սրտի համար, կանչիր, աղաղակիր, կոկորդալից գոչիր, եղբայրները ընթացքում այդ խոսքը կհատնեն, ինչպես անապատում կանչողի ձայնը, Հովանես Մկրտիչը երբ որ խոսում էր, քարոզում էր եղբայրներ քուրեր ջան, մարդիկ ընդունում էին, դառնում էին, այսօր եղբայրները կոչ են անում, Աստծո խոսքը, ձեր սիրտերը պատրաստեք Հիսուս Քրիստոսին հանդիպելու համար, որ Սուրբ Օքին գա, ընտրի, քանի քո սրտի գայն նստի ու տնորինի, ալելույա քեզ Տեր ջան։